Թվացյալ երջանկություն իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ դուք միացել եք երկրի TV Մեկ Talk Show-ին 17 տարի առաջ Լարիսայի մոտ հայտնաբերվեց մաշկային հիվանդություն սորիաս Այստեղ ասենք բզուկ էր ասենք միամիտ նստած ես քորում էի հիմա ես փոկում եմ ո՞նց են ցեղը Տարիների ընթացքում նա թակեց բազմաթիվ դռներ ապակինվելու հույսով, իսկ այսօր հայտնվեց սեփական տան փակ դռների առաջ հենց հիվանդության պատճառով։ Չեմ ուզում ուրիշներ նեղություն տամ այս վիճակով, տնից դուրս եմ եկել։ Լարիսան չի ուզում բեր լինել իր երեխաների և հատկապես ամուսնու համար։ Իրականում ինչու և ինչպես Լարիսան հեռացավ տանից, ինչու է նա խուսափում խոսել պատճառների մասին և որտեղ է նա շարունակելու ապրել, այսօր երկրի TV Մեկ Talk Show-ի տաղավարում, խանգարող հետքեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Լարիսայի տանից դուրս գալու և կյանքի պատկերացումների մասին եկեք խոսենք հենց հիմա, Լարիսա Մանուկյանն է մեզ միանում։ Բարի երեկ։ Համեցեք։ Երբ է եղել առաջին անգամ, որ նկատեցիք այդ նշանները, քիչ առաջ ասում եք, սկսեցիք քորել։ Մի փոքր ստեվեսք էր, քորեցի, հետո շատացավ։ Ու ասենք ուշադրություն չտացի, որ պիտի այդ վիճակին հասնեի։ Տարբեր տեղեր եմ գնացել, որ ասեմ չեն տարի, տարել են, ամեն ինչ արել եմ։ Նկատի ունեք տան անդամները։ Հիմա Ես վիճակին եմ հացի, ամբողջ մարմիննս, ամբողջ գլխիցս, մինչև ոտքերս հիմա վեր կա։ Մեր նկարանող խմբին դուք հանդիպան ժամանակ ցույց էիք տալիս ձեր վերքերը, դրանց քանակը և տեսքը, դեպ նյարդերից թույլ մարդկանց, բնականաբար խորհուրդ չի տրվում դիտել։ Ոչ կարամ լողանամ, ոչ կարամ ասենք ճաշեպեմ, ոչ կարամ, ոչ մի բան չեմ կարա, ասենց, ահա, տեսեք, ոչ մի բան չեմ կարա, նույնիսկ իմ մազը ես չեմ կարա սանի, մա, ստեղիս, մինչեր ստեղս վեր կա, ամբողջ ուսենց վեր կա, մենակ միշկիս չկա, չկա միշկիս, ջուր կտակ, որ խնդրեմ, Ինքը որ չորանում է, այս բաները սենց ցավում է։ Մենակ էս որ քրքի, էս էլ ատենց։ Դես վեր կա սաղ։ Տիկին Լարիսա ջան, ասեցիք, բուժվել եք, լավացում չեք ունեցել, ոչ, ուղղակի, բացարձակ լավացում չեք ունեցել, ոչ, ուղղակի թեթևացնում են սիստեմաներով, հա, ուրեմն սորիաս հիվանդությունը վերջնական բուժում չունի, դուք այդ պետք է իմանայք, ձեզ պետք է ասաց լիներ, պետք չի հուզվել, ինքը մահացու և կյանքին սպառնացող վիճակ չի։ Որտեղից է գալիս այդ հիվանդությունը։ Ինքը չունի պատճառաբանական էթիոլոգիական պատճառներ, մենք գտնում տարբեր այդպես դրույթներ կա, որ նյարդային համակարգի խանգարումներից, ստրեսներից, ինչ-որ ինֆեկցիոն տարած հիվանդություններից, բայց այստեղ նաև ինքը ունի ձեռքերի հետ կապված ախտահարում ոչ միայն մաշկի, այլ սորիազը ախտահարել է եղունգները և հոդերը, եթե հոդերը ախտահարված չլիներ, տիկնոջ, ինքը կկարողանար, թե կուս այդ վերքերով գործեր անել։ Իսկ ինչի է դա, այսինքն… Այսինքն սորիազի խորացում է գնացել։ Խորացում դեպի հոդային սորիազ։ Չբուժել, թե սխալ բուժման արդյունքը։ Ինքը հասկանալով ես կարծում եմ, որ չբուժվողա, մեկ-երկու անգամ գնացել է սիստեմաները ստացել է ու հետո ընդհատել է, որովհետև վերջնական արդյունք չի ստացել։ Այդպես է հետիկին Լարիսա։ Չէ, եկ միշտ էլ եկել եմ։ Սիստեմատիկ ինչ բժիշկը նշանակել է արել, եկ որևէ դաշակ։ Հա, բժիշկը Դավիթ Հարությունյանը, շատ հոգատար, տնօրենն էլ Շակարյան Գևորգնա, իրանք ինչ շատ լավ ընդունում են, շատ հոգատար, ուղղակի սիստեմաներ միացնում, 10 օր։ Ճիշտն ասած, ես ամենաքիչը կուզենայի եւս մի անգամ լսեի այս հիվանդության պատմությունը, որտեւ բախտի բերմամբ թե պատահմամբ առնչվել եմ այս հիվանդության հետ, նույնիսկ իմ համար մոտ մարդկանց հետ։
հետ կատարված եւ որոշ ասենք գրքեր եմ կարդացել, չգիտեմ ինչու ինձ թվում է, որ շատ հաճախ կարդացել եմ, որ սա այնուամենայնիվ իմունային համակարգի հետ է կապված, այսինքն աուտոիմունի հիվանդությունն է, իսկ ամերիկյան հոգեբաններ միանշանակ համոզված են, որ սա նաեւ ֆիզիխոսոմատիկ հիվանդությունների շարքում է դասված, կարծեք թե ես դրա հետ համամիտ եմ, եւ սա առաջանում է խոր վիրավորանքներից, բաց չթողած վիրավորանքներից եւ խորը նստած մեղքի զգացումից։ Համենայն դեպս ամբողջ ընթացքում, երբ որ այս հիվանդության հետ կապված մարդիկ են իմ մոտ եկել, որտեղ հոգեբանությունը նույնպես լրիվ խաթարվում է, մարդը իրեն լիարժեք չի զգում։ Տիկին Զինա, եկեք գնանք ամերիկյան հոգեբանների հետքերով, որոնք կարծում են, որ դա այնուամենայնիվ խորը վիրավորանքների արդյունք է։ 2018 թվականի հունվարի 3-ին դուք որոշում եք գնալ տանից։ Ինչի՞։ Ես ճիշտն ասեմ, նախքան հասիս բերելը, տղես ամուսնացնելը, աղջիկս արե, մինչև աղջիկս ամուսնացելա, հարևանին եմ ասենք եկե, ինձ կոֆե է տվե, ճաշա եփե, ասենք շորերը սալված է, մի անգամ արե, հետո չի արե, հետո իմ հիվանդություններս ով են տվե։ Ով է երեսով տվել։ Ասենք մարդիկ երեսով են տալիս։ Ընտանիքի անդամները։ Հա, դե ընտանիքի անդամներն էլ խոսում են, ես։ Ովքեր են հիմա ձեր ընտանիքում ապրում։ Դուք, հասս, երկու թոռնիկս ու ամուսինը։ Շատ լավ։ Ամուսինն է երեսով տվել, հարսը տղան։ Ադե որ ամուսինը ճղայնանում է, խոսում է, ես էլ չեմ կարա տանեմ այդ վիրավորանքը, դե հիմա ինքը ասում է ինձ, օրինակ ճաշտակած դու հաստուր կոֆե, ես էդի չեմ կարա, ինքը խոսում է, ճղայնանում է, ես վիրավորում եմ, ասում է, այսքան տարի պահել եմ, հիմա ոնց կլինի։ Այսքան տարի պահել էր, դուք երբ որ ծառայում էիք, լավն էիք, իսկ հիմա որ հիվանդացել եք, արդեն լավը չէ՞։ Հա, ես էլ իմ իրավիճակից դուրս գալուց չեմ ուզում, նայում եմ իրան, նայում եմ ընտանիքիս, ես հաց եմ ուտում, հիմա ճիշտ ասեմ, բայց որ ամուսնանում են, բոլոր տղամարդկանց հարցնում են հիվանդության մեջ, ամեն տեղ եք։ Բայց տղամարդը իր տերին տեր չի։ Ես իրան հիմա չեմ եղածը։ Այսինքն հիվանդությունը վարակից չի, իհարկե վարակից չէ։ Վարակից հիվանդություն չի։ Այդ վարակից չի, բայց ես ինձանից հիմա չէ, ուղղակի դուք պետք է ճիշտ ասեք։ Տիկին Լարիսայի պատկերացումներով ժամանակին նա կարողացել է կին լինել, դու չի կարողանում ապահովել այդ ամենը։ Որ դեզանից զզվում եք, իրանք էլ են դեզանից զզվում։ Այդ դուք այդ մի պահը մի հատ ձեզ համար լավ պարզաբանեք։ Դուք հիմա ձեզանից զզվում եք, տենց է, չէ՞։ Էլ չզզվեք ձեզանից։ Ամեն մեկի մոտ կարողա լինի տարբեր հիվանդություններ, հասկանում եք։ Էլ մենքստեղ էլի терմիններով տարբեր հիվանդություններ կարող են լինել, եւ մենքստեղ շատ մարդ ենք տեսել։ Հիմա այդ փորձությունը, որը դուք ունեք, դա ձեր միայն փորձությունը չէ, դա ամբողջ ձեր ընտանիքի փորձությունն է, եւ ոնց նա կանցնի, դրանից կերևա ձեր թորները լավ կապրեն թե վատ կապրեն, հասկանում եք, թող ձեր բարեկամները նաեւ դա հասկանան։ Տիկին Լարիսա, ոնց ընդունեցին ձեր բարեկամները, նույն ընտանիքի անդամները, այն հանգամանքը, որ դուք վերկացաք, գնացիք, ասեցիք, ասացիք, որ տանից, այո, հա, ես թողել եմ ընտանիքս, ասեմ, առանց զգուշացնելու, զգուշացեմ, ասեմ, ինչ ոչ մի բան չի, չգիտեմ, լավանում է, չի լավանում, հիմա այսքան տարի ապրել եմ, լավ եմ պահել, վատ եմ պահել, հիմա ես տանից հեռացել եմ, ոչ ապաստարան ունեմ, ուղղակի թողել եմ, ինչ որ կա, իրանցից ոչինչ չեմ ուզում։ Լավ, Տիկին Լարիսա, դուք բավական ժամանակ է արդեն տանից հեռու եք, ձեր դուրս գալուց հետո նրանք հետաքրքրվել են որ պիսությամբ։ Մի երկու անգամ տղես ասանգե, այդ է եղել։ Այս ընթացքում ընդամենը երկու անգամ, եւ ինչ բնույթի էր խոսակցությունը, հետ արի առաջարկներ, թե ոչ մի խոսակցություն, ոչ մի բան։ Ուղղակի հասցրել է այդ է։ Եվ ուր եք փախել։ Եկել եմ քրոջս տուն։ Քրոջ տանը հոգս չեք։ Հա, դե թեկուս քուրա, ես ամաչում եմ, ես հիմա ուզում եմ լողանամ, ուզում եմ, ասենք, մի բան չեմ կարա, ում ասեմ, ես ինձանից ամաչում եմ, ուզում եմ շորակնեմ, ուզում եմ լողանամ, չեմ կարա մեկին ասեմ, որ ինձ թեկուս ամուսնուս, թեկուս հասիս, ես չեմ կարա դա անեմ։ Այսինքն կարծում եք քույրը ամենահարազատն է եւ նա ձեզ կարող է սատարել այդ հարցը։ Հա, դե էդ էլ քույրը սանում է, բայց էլի չեմ կարա նայել նրա երեսին, ամեն օր չի, մի օր չի։ Ես ուզում եմ, ուզում եմ ուղղակի մի փոքր անկյուն լինի։ Ես
ինքս կարենամ իմ ձեռքերը ես ինքս անել, ինձ անեն, որ մեկը չտեսնի, ինձ երեսով չտա, ինձ նեղություն չտա։ Ձեր տանը չկար նման անկյուն, որ դուք կարող էիք օրինակ թաքունը։ Չէ, չեմ ուզում, իրանցից ոչինչ չեմ ուզում։ Ինչ է պարզել կիսաբաց լուսամուտները։ Պարզվում է այս կինը պարբերաբար է փախել տանից։ Ինչու՞, Գեղարքունիքի մարզի Ծակքար գյուղից տիկին Լարիսան անընդհատ փախուստերի մեջ է եղել։ Պարզել է կիսաբաց լուսամուտները, հետաքննությունը քիչ անց մեր եթերում է։ Տիկին Լարիսայի մաշկային հիվանդության թողած հետքերը ոչինչ են նրա հոգում տեղի ունեցողի համեմատ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար և ժամանակ կլսելու նրա բարեկամներից մեկին, Հմայեք Ոսկանյանն է գալիս փորձելու հասկացնել, ինչ է իրականում կատարվում Լարիսայի ընտանիքում։ Բարի երեկո, Անդրանիկ։ Որտեղ հարմար է խնդրել։ Որքան ժամանակ է ճանաչում եք Լարիսային։ Լարիսային ես ճանաչում եմ, ասենք, փոքրուց։ Եվ ես իր մորկուրի ամուսինն եմ։ Լավ, ինքը նորմալ։ Բանը ի՞նչ է տեղի ունեցել և որքան ժամանակ է սկսվել են այդ փախուստները ու ինչի պատճառով։ Դուք ասաց հրաժան, դրանք այդքան մատնամասնությունը ես չգիտեմ։ Ասենք հիվանդաց էր, ձեռները բանել է, եկեր բուժման, եկե մեր տուն, եկե քրոջ տուն։ Բուժմանը տենց ընթացքում, ասենք, խորացել է, ասենք էս։ Այսինքն մինչև հիվանդությունը այս կինը որևէ առիթ չի ունեցել տանից փախչելու։ Չէ, անախ, ասենք, փոքրուց է նորմալ է եղել, նորմալ ապրել են ընտանիքը կիսուր կեսրարի հետ։ Լավ, տանից դուրս գալուց մինչև վերջին դեպքը, հունվարի 3-ը, ուր էր գնում։ Էլի ձեր տուն, քրոջ տուն։ Ասենք գալիս էր քրոջ տուն, մեր տուն, քաղաքոր վիավորվում, մեր սիրտը լսվում էր, գալիս էր, ասենք, մի ամիս, մի 15 օր մնամ, նորից հետ էր դառնում իր ընտանիքը։ Փորձը ինչ է ցույց տալիս, որքան է ամենաերկար ժամանակահատվածը եղել, որ մնացել։ Մի ամիս։ Տիկին Լարիսա, ո՞նց կբացատրեք ձեր մորաքրոջ ամուսնու խոսքերը։ Չեմ ուզում այս անգամ վերադառնալ ընտանիք, էդի չեմ ուզում։ Չեմ ուզում նորից վերադառնալ ընտանիք։ Իսկ այդ ամիսների ընթացքում, որ նա ձեր կամ քրոջ մեկ այլ բարեկամի տանն է լինում, տանեցիները հետաքրքրվում են նրա որպիսությամբ, գալիս են օրինակ հետևից։ Չէ, Ռաջան, այդպես բան չկա։ Եթե դուք ճանաչում եք Տիկին Լարիսային, ուրեմն ճանաչում եք նրա ընտանիքին։ Երևի մեղ գործած չեմ լինի, եթե հարցնեմ ձեզ։ Իսկ իրականում ընտանիքը այդքան վատ է վերաբերվում նրա հիվանդությանը, որ այնտեղ մնալը անհնարին է։ Գուցե Տիկին Լարիսան իր սեփական վիրավորանքներն է ջրի երես բերում։ Երբեմն մենք ունենք սովորություն, որ չենք թողնում մարդիկ հոգ տանեն։ Մենք մեզ այնքան վատն ենք տեսնում, որ ուզում ենք առանձնանանք, մեկուսանանք։ Այն ինչպես է ընտանիքը նրա հիվանդությանը վերաբերվում։ Ես այդ հարցին կարամ կոնկրետ մի պատասխանեմ, եթե ընտանիք ասենք հարգի սիրի, ինք այդ քայլին չի դիմի։ Թուլ ընտանիքը, եթե ջերմորեն մոտի կանա կամ ասենք մի հատ բանի ձեռատալում, թուլ տան, ինչ կանել հիվանդենի։ Երբեք այդ աղջիկը չի վիավորվի, դուրս չի։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք արգելքների մասին եք խոսում տանը։ Այսինքն ներեգություն արտահայտությանը, տանը զզվում են նրա։ Այո։ Ով ամուսինը։ Բոլորը։ Պարոն Մուրադյան, այստեղ ես ուզում եմ ասել, որ իմ բժշկական փորձից ելնելով կան հիվանդության տեսակներ, որտեղ այո, բերում են ընտանիքի մեջ տարաձայնությունների, դժգոհության եւ այլ, եւ ψորիազը դրանցից մեկն է։ Տեսեք, եթե ինքը ձեռքերը հիմա բացի, շատ մեծ քանակով թեփուկներ աթափվում, անքանակ շատ մանր թեփուկներ, եւ դա հնարավոր չի մաքրել կամ կանխել, նրանք անթադ թափվում են, եւ այստեղ հասկանում ա նա, թե չի հասկանում սովորական մարդը, հա, չունենալով ասենք գիտելիքներ ψորիազի մասին, ինքը զզվում ա, դա մեղադրելի էլ չի, ես կարծում եմ, բայց ուղղակի պետք է հասկացնել հարազատներին, որ ես իրան օգնություն ա պետք չի իրանից զզվել։ Եկեք փորձենք այնուամենայնիվ հասկանալ իրավիճակը, լսելով ձեր որդուն, պարոն Սերգեյ Մանուկյանը այսպես բացատրեց մոր բացակայությունը տանից կիսաբաց լուսամուտների խմբագրությանը։ Ինքը հիվանդ է, ինքը ընդհանրապես հաճախակի է գնում հանրապետական բուժողի նպատակ։ Սերգեյ հիվանդ է ինքը, բայց ով, ով է դուրս արել, իր տունը ստեղ, ինքը ստեղ, ինքը ստեղ ապրում է, բնակվում է։ Ես շոկի մեջ եմ։ Հիմա գնացել է Երևան, որպեսզի բուժվի եւ հետ վերադառնա։ Հա, ինքը հաճախակի է գնում, արգելիս։
հաճախակի ինքը բուժումն է ստանում, մետը այո բուժանցը ինքը դեղեր ստանում օգտագործում է, հաճախակի մենք ենք դեղերը գնում, որ ինքը օգտագործի, բոլորն է դա գիտեն, դա գաղտնի չի։ Երբ է հետ գալու։ Դե կուրսը որ ավարտվի ինքը հետ է գալու։ Դե նայած ժամանակով գնացել ասենք մի ամիս ամնացել, դե մորը քույրս ընդ էր ապրում, հիանալու է։ Դեղերը ստացել է ու ինքը հետ է գնում։ Ու որդու խոսքերն ավելի բարդացրեցին իրավիճակը տիկին Լարիսայի մոտ։ Սերգեյի կողմից հիշատակած մորաքույրը տիկին Նաերա Շահվերդյանն է մեզ միանում։ Դիմավորենք։ Բարի երեկո։ Բարևձե։ Իրական իրավիճակը նախնական զրույցում մեր խմբագրությանը հենց դուք եք նկարագրել։ Այո։ Ինչ է տեղի ունենում Լարիսայի ընտանիքում։ Հունվարի 4-ին քույրիկս եկա մեր տուն։ Ես իմացա եկելա որպես նոր տարի շնորհավորելու։ Բայց ի՞նչ է տեղ ունեցել, չասաց ինձ։ Եկել եմ դեղեր ընդունեմ, նորից պարկեմ հիվանդանոցում բուժվելու, հա։ Մնաս մի քանի օր, զգում եմ, որ ինքը անհանգիստ է։ Հա։ Ասես որ նստած էր, թորնիկը սիրում է իրան, միշտ հետը խաղում էր։ Հազար անգամ ներողություն կներեք, այս մասը թորնիկս։ Ասեց քորը մեր թե ինչ որ։ Նկատեցի, ինչ որ այս մասը քերզված իր ուսի մասը։ Աս ի՞նչ է տեղ ունեցել։ Բաս է սայթակի ընկել է։ Ես գիտեի, որ դա առաջի անգամը չի եւ առաջի դեպքը չի։ Չասեց։ Հետո մի քան օր անցավ, դե պետքա գնա հիվանդանոց, ինչքան գալիս է, գնում ենք իրար հետ։ Չի գնում, դեղեր չի ընդունում, չի պարկում հիվանդանոցում։ Վերջը քույրերով զրուցեցինք։ Ինքը ասեց ինչա տեղ ունեցել։ Հա, ասաց, որ ինձ տանից դուրս են արել։ Ահա որ վիճակով ծեծելով հարսը իրան, ամուսինը իրան, չեն գնահատում իրան ընտանիքում։ Ո՞վ է ներողություն ծեծողը եղել։ Ամուսինը, հարսը։ Տիկին Լարիսա, այդպես է եղել։ Էն էլ ինչ վիճակով, Վրաժ ջան։ Ուսա ասում եք առաջին դեպքը չի եղել։ Ոչ։ Որքան ժամանակ առաջ էր դրանից։ 3 տարի առաջ, ինչքան հիշում եմ, լավ եմ հիշում, էլի նույն վիճակով։ Հա, քույրիկս ասեց, Լարիսան հիվանդանոցում պարկած է։ Որ հիվանդանոցում։ Մեր Մարտունու հիվանդանոցում։ Ինչ ա տեղի ունեցել։ Քույրագիկն են հերացրել։ Գնացել ենք քույրերով։ Էն մի քույրս էլ։ Հիվանդանոցում Լարիսան պարկած, աչքերը փակ, գլուխը թեկած։ Դե քույրես ոնց կլինի։ Շուռ եմ տվել գլուխը ձեռքով, տես ինչ նկատեմ, որ աչքի այս մասը ընդհանուրը կապտած։ Լրիվ կապույտ։ Ես ասես ի՞նչ ա կատարվում ըստե։ Մի գուցե իրոք ու իրաղիկը չի, որ վիրահատել են իրան։ Ինքը վախեցավ, ասես նայրայ դուրս հանեք։ Մեծ քուրս էլ, ասես պետք չի, որ ինքը ներկա լինի։ Մենք իրան լավ գիտենք, ինքը կբողոքի։ Լավ, ամուսնու հետ այդ իրավիճակում 3 տարի առաջ խոսել եք, թե ինչ է եղել, ինչի այդ կռիվը եղել, ինչի է ծեծել ձեր քրոջը։ Այո։ Եվ ի՞նչ պատասխանեց։ Ինքը որ մեր տուներ քույրիկս հիվանդանոցից նորեր դուրս եկավ քույրիկիս տանելու։ Խոսեցին այս թեմայով, քույրիկս ասեց ինչքան կարելի է։ Նույն վիճակով ապրել նույն տանը։ Հա, ես էլ իրան հարց տվեցի, ասի Սուրեն, ասի դա այն անգամը չէր, որ ասի այդ վիճակով գցեցի հիվանդանոց, խապիկ ասի քույրաղիկն է։ Հա, միտամ ուշա գնաց այել է։ Իսկ ոստիկանները, որ բերում են հիվանդանոց նույնիսկ թեթևակի քերծվածքով, չէ՞ միանգամից ոստիկաններին հայտում են։ Ձեր դեպքում չէին հայտնել, ոչ մի ոստիկան չէր եկել։ Ես լրիվ համամիտ եմ ձեզ հետ։ Դե ես ասեցի, ինչ թողեցին, որ ես դիմեի ոստիկանություն։ Բայց հանկարծ իրան, ես ասում եմ, այո, ես ասում եմ եւ հասկանում եմ ձեր ասածը, մի գուցե իրանք ինչ որ ես չեմ կարա եթերում ասել։ Հա, իրանք այդ գործը փակել են, գնացել են։ Քիչ առաջ լսում էինք որդուն։ Նա ինչ վերաբերմունք է ցույց տալիս այդ ամենի։ Հրաժան, եթե որդին որդի էր։ Ինքը այդքան ժամանակ մեր տուն ա գալի այդ վիճակով։ Ես որպես քույր, հա, պահում եմ, էլի կպահեմ, բան չունեմ ասելու։ Այդքի որդին չի զանգում, ասի իմ այրը ուր ա գնացել։ Տնից այդ վիճակով դուրս են գարի ու որդին գիտի։ Թո մի անգամ զանգահարի, ասի մամ, ուր ես։ Որդին էլ է ծեծում։ Չէ ասի, ոչ։ Փաստորեն տղա, ուզում եմ հասկանալ, ձեր ամուսինն է սկսել դա թե հարսը։ Տիկին Լարիսա։ Դե հիմա ես հիվանդեմ, ամբողջ մարմինս վեր կա։ Ինչ որ ճիշտ է, ճիշտն ասեմ։ Էդի պահելու չի։ Կներ եք ուղակի, հազար անգամ ներողություն եմ խնդրում։ Հիմա ես ուզում եմ
կներ եք էլի եմ ասում, ուզում ամուսինս, որ ես իրա կողքին քնեմ, բայց ես իմ ամբողջ մարմինը վեր կա, ես դրանից ամաչում եմ, իմ ամուսինը ինձ դրամած ծեծում, ես էլ դրանից ուզում եմ ինքը ջահել ամուսինը, թող գնա, չեմ ուզում, թող գնա ամուսնանայել, պատճառը էտա։ Հոսակցունա գնում, էտա խոսումա։ Տեսնում եք, որ մեղքի զգացում ունի, պարոն Մուրադյան։ Ես դա իսկզբան է հասկանում էի, բայց միևնույն ժամանակ ինձ համար դեռ անհասկանալի է, ինչի է այդ դեպքում հարսը ծեծում։ Հարսը չի ծեծում, ուղղակի հարսը խոսումա, ասումա, ասենք գիտես ինչ ասում, չեմ կարող, ասենք ես հիմա հասին ոնց ասեմ, դու ինձ լողացրու։ Բայց ինչի է հիմա ձեր քույրիկը, նույնիսկ ձեր խոսելու ժամանակ ձեր մեջքի հետևից ինձ ասում, որ ծեծում է։ Չէ, ծեծելը գիտես, որ նա հիմա, որ ասենք տղեն խոսում է, ասենք տեղ կա, որ ես ասում եմ, ինչ պիտի լինի, կամ սենց է, կամ տղա ջան մի տեղ, ասենք ապրելու միջոց ես, կամ քեզ հետ, օրինակ բացատրում եմ, ասենք տենում եմ, որ հարցը, ասենք ինչ է, էլի չեմ ուզում խորացնեմ, երևի չի ուզում ես, ասենք առանձին գնամ։ Ամուսինը ձեր հարցին շատ է սիրում, հարգում է, հա իրան։ Շատ չէ, որդին ինչի վրա է խոսում, վերքերի էլի։ Չէ, ասենք որդին ասում է, ասենք չի ուզում քո կողքին քնի, թող չքնի, ասենք ուզում է, որ ես ասում եմ իրար հետ առանձնանանք, թող ինք առանձին մնա, ասենք տենում է, որ հարցը չի ուզում ինձ հետ, ասենք ոչն դոտ առաջանում էդ ընտանիքում։ Լավ, կոնկրետ հարցի ու ձեր, եթե ծեծ էլ չի, վեճը։ Դե ասենք պահ կա, որ ինքը ասում է, հիվանդ ես, դե ասենք մի օր անում է, մի օր չի անում։ Ասում է ձերք մի տուր ոչ մի բանի։ Հա դե պահկա ասում է, պահկա չի ասում, ասենք ես էլ դենց խոսակցությունա։ Չէ, եկեք քրոջը հարցնենք, ական հայտ չի ասելու մեր։ Չէ, ինքը չի ծեծում, ինքը խոսում է։ Դեկին նա էր, պասոյն ծեծում է, ձեր տեղեկություններով, հիմա ինչի է ժխտում քույրիկը։ Վախենում Արաժան երևի։ Ես չեմ վախենում, ես ինչ որ ճիշտ է, լավ, իսկ դուք գոնե կարող եք բարձրաձայնել հարսի ու կեսուրի տարաձայնության պատճառը։ Ամեն դեպս այդ հիվանդությունը, ինչքան էլ պատտվում են կողքերով, բուն պատճառը չի իմ կարծիքով, այստեղ այլ խնդիրներ կա, որոնք… Եթե պատճառը լիներ, ինքը նախքան հարսի գալը, նորմալ ապրում էին ամուսնու հետ, ըխի այդ 27 տարի հանդուրժել էր ամուսինը, հա։ Դե բա ասեք բուն պատճառը, բա այսքան… Հարսի գալուց հետո չի հանդուրժում, իրակին է, ինքը նորմալ նայել է իր կնոջը մինչև հարսի գալը, մենք գոհ ենք իրանից, հարսը եկել է, ինչպես ինքը բացատրում, բայց ինքը սուտ է խոսում, լավ էլ ծեծում է, լավ էլ նեղում է իրան, ինչի, ինչի, եթե ասեք, վերջի բառը ասում է իրան, հա պատճառը ասեք, գիտեք, եթե գիտեք, պատճառը ես չեմ ուզում, որ դու իմ հետ ապրես, ես քան ժամանակ… Ուղղակի նրան գնան իր ամուսնու հետ, չի ուզում ապրի։ Պարոն Եգանյանը երևի իհարկե մեր գործը չի դա ասել, չի ուզում ապրի, թող իր բաժին գումարը տա, առնեն իրան բնակարան, թողեն մարդը գնա ապրի, ինչի մասին է խոսքը։ Իր ամուսինը դուրս չի գալ, իր ամուսինը ասում է, ես իմ հարսին ու իմ թորնիկներին տանից դուրս չեմ անի, դու գնա դուրս։ Չէ, կնոջը չի ուզում, դրա համար կնոջը տալիս է իր բաժինը սեփականության։ Եթե ինքը պահանջի, այ թող նա սկսի պահանջել, ինքը չպահանջի, մենք կպահանջենք։ Ինչ որ վերաբերվում է, ասենք տունը վրա աճարի կեսը տա, իրանք բաժան են Սերգեյ հետ, ամուսնա լուծված են, ես քանի տարի է, 6-7 տարի է, ինքը տղու հետ է ապրում, Սերգեյն առանձին է։ Բաժան ինչ նկատի ունեք, օրինական ամուսին է։ Օրինական դակումենտով բաժանված են։ Դե դա կապ չունի։ Ինչի համար։ Ինչի համար, ես պարզ եսի ճակերտներից բացեմ, տղու համար, որպեսի տղեն ծառայության չեթար խնամեր Լարիսային։ Որպես խնամակալ։ Ես, որ ըտկան ձեն չենք անում, ասում ենք ոչինչ, ոչինչ, այդ աղջիկը նվիրվածել է իր երեխ տղուն, բայց ես ուրադրությամ տղեն հանում կցմա դուրս։ Ես ճիշտ ասած, ես հանգամանքը, այն հանգամանքներ, որին սպասում էի լսեի, որովհետև ամբողջ հաղորդման ընթացքում կարմիր թելով անցնում էր կներեք, կին Լարիսա ծառայի կերպարը, որ ես կինը այդ ընտանիքում ձևակերպված է որպես ծառայ, պետք է ծառայի բոլորին, և հազար ներեղություն, եթե անպիտան է դառնում, դուրս պետք է նետեն արդեն։ Փաստը, վերջին փաստն այն, որ նաև ծառայեց զինվորական ծառայությունից, եթե իրականում այդպես է խուսափելու նպատակով։ Երբ որ ընտանեկան բռնությունների կանխարգելման դեմ, օրենքի դեմ
վայնասուն էր դուրս եկել։ Այդ օրվանից հասկանալի դարձա, որ այս երկրում տղամարդը վստահություն չունի իր ընտանիքի հանդեպ։ Եվ ցավում եմ, որ կինը չի պատկերացնում իր արժանապատվությունը որպես գերագույն մակարդակի արժեք։ Եվ պարոն Եգանյան, ժամանակը փորձ ցույց է տալիս, որքան հասարակությունը սուր է արձագանքում այս կամ այն օրենագծին, ապա ավելի անհապաղ է դրա անհրաժեշտությունը ընդունել։ Միանշանակ ընդունում եմ, եւ ես ասում եմ, այս ամբողջի մեղավորությունը արժանապատվության երկրորդ պլան դնելու խնդիրն է։ Ի սկզբանե, երբ որ ձեր ամուսինը ձեր վրա ձեռք էր բարձրացնում, հարգելիս, դուք ոչ թե պետք է թաքցնեիք ձեր վերքերը, այլ հետևեիք, թե քրեական հետապնդում իրականացնող մարմինը ինչի համար է փակել այդ գործը։ Ոչինչ։ Հաջորդը, ես չգիտեմ ձեր սեփականության կառուցվածքը բնակարանի։ Իմ խորհուրդը հետևյալում է, եթե դուք ունեք բաժին, բաժինը ստացեք, իրավական առումով կարող եք ձեզ խնամելու պատրաստ մարդու հետ ռենտայի պայմանագիր կնքեք, թողնա ձեզ խնամի, վերջում ձեր ունեցվածքը նրան կփոխանցի։ Ես վերջին 30 րոպեների ընթացքում ոստիկանության համար մի քանի առնվազն հաղորդագրություն լսեցի հանցագործության վերաբերյալ այստեղ, իսկ ժամանակը, թե ինչպեսին կլինի արձագանքները, ցույց կտա այդ ամենի շարունակությունը։ Հիմա մեր եթերում դաթար, որից հետո մենք վերջապես կլսենք նաև հարսիկին, ինչ է նա պատմում, որն է նրա պաշտպանության զենքը։ Լարիսան հեռացավ տանից առանց հետ նայելու, բայց միայն այսօր ժամանակ անց որոշեց քրոջ օգնությամբ բացահայտել ամբողջ ճշմարտությունը տարիներ շարունակ խնամքով թաքցվածի։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 17 տարի առաջ Լարիսայի մոտ հայտնաբերվեց մաշկային հիվանդություն՝ սորիազ։ Այստեղ ասենք բզուկ էր, ասենք մի անգամ նստած էր քորում էի, հիմա էս փոկում եմ։ Ո՞նց էս եղավ։ Տարիների ընթացքում նա թակեց բազմաթիվ դռներ ապակինվելու հույսով, իսկ այսօր հայտնվեց սեփական տան փակ դռների առաջ հենց հիվանդության պատճառով։ Չեմ ուզում ուրիշներ նեղություն տամ այս վիճակով, տնից դուրս եմ եկել։ Լարիսան չի ուզում բեռ լինել իր երեխաների և հատկապես ամուսնու համար։ Իրականում ինչու և ինչպես Լարիսան հեռացավ տանից, ինչու է նա խուսափում խոսել պատճառների մասին և որտեղ է նա շարունակելու ապրել, այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում, խանգարող հետքեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Իսկ հիմա ժամանակն է տեղափոխվելու կրկին ծակքար, որտեղից հենց մեր այսօրվա հյուրն է, զրուցել ենք նաև ձեր հարսիկի հետ։ Հարաբերությունը ասենք դες ինչ, ինքը մի թեթևակի բանից ինքը ճղայնանում է, ապանանում, ասենք մենք իրա վիճակը հասկանում ենք, հետո որ ինքացին վախտան եղում է, գնում է Երևան։ Հա, մենք իսկ հարաբերությունը ասենք եղել է պա դրվագուր, ասենք լարված է, բայց գուր իր աստիճանի չի, իր աղջիկ ես, որ հիմա երեխա ունեցի, Երևանում պարկած իրանք թողել էին իր մոտը։ Ինքը 4 օրվա մեջ են իր երեխայի իր աղջիկա հետ, ես ասեք այնպես վիճակում էր, որ իր աղջիկաս մի մամա գնա, ես մենակ մնամ, էլի։ Դրա համար էլ բուժում ստանալ, ինքը ինչի համար պետք է բուժում ստանալ։ Այդ տնտասկում, որ ինքը հետ է գալիս, արդեն հոգեկանը շատ հանգիստ, ինքը անդար, հլը հնենց է փոխվում, որ ասենք ոնց որ ասաց ինձ 360 աստիճան։ Ասենք մենք ամուսինով եթե շփվում ենք մի իրար մի սխալ արտահայտությունից, ինքը դրանից ոչ դիմացի մարդը ոգևորվում, ասենք չխայնանում, սկսում է ագրեսիա մոտ, այդ ձեր վիճակ։ Նույնիսկ կարող ասենք փոքր երեխան մա չարություն անի, ինքը արդեն ներվայանում, կարող ասենք հատիցերանջալի կամ խմելիքի։ Դա մեր հումարը իրա ձեռը ոնց ասած ասենք գյուղավարի այդպես մեծավար ասած։ Դա ամբողջ ասենք ինչ կա, ասենք ինչի ծնող իրան առան տեղակայել չեն գնում, իրան առան շախնեն չէ չի գնում։ Ինչ իրա կամքով իրա մտով գնացելա Երևան։ Բոժոյունը պատակ։ Դիկին այրա ոնց եք մեկնաբանում։ Ես նույնիսկ չեմ ուզում հարցնել Լարիսային, որովհետև հասկանում եմ։ Ասածները բոլորն էլ սուտ է։
Եթե հարսը տես, Գարունը ամուսինը գնում է Ռուսաստան, Լարիսայի ամուսինը։ Լարիսան առանց այդ սիստեմաներով ասնվում ինքը։ Միգուցե ինքը սովածանում է, ինքը չի կարա հաց վերցնի, գոնե կես կտոր հաց ինքը ուտի։ Առանց հարսի թույլտվության, «Խի՞ ես վերցրի, ինչի համար ես վերցրի»։ Մի բաժակ սուրճ որեփում ասում է, «Հոպ, կներ 1000 անգամ ներողություն, այ տրիապկա, այ փալաս, քեզով է թույլ տվե դու սուրճ էփես, էդի քո ամուսնու փողով է»։ Թոշակը ստացի բեր, որ սուրճ խմես, հաց ուտես։ Ուրիշ բաներ էլ չեմ ասում, Մրաշ ջան, ինչքան կարելի է, հա, մի տարի, երկու տարի։ Բայց տղան մի բան ուրիշ ասաց տեսանյութում, որ ամբողջ ընտանիքի գումարը իր ձեռքում է։ Սուտ է խոսում, Մրաշ ջան, բոլորն էլ սուտ են ասում, բոլորը։ Հարսի այդ վերը նշված արտահայտություններին որդին ո՞նց է արձագանքում։ Մրաշ ջան, ես կարամ ասեմ, եթե տղամարդը իրան համարում է տղամարդ, այսօրվա ուրով իր մայրը այս վիճակին չեր ընկնի։ Ինքը կնոջ հոսանքի տակ է, կինը ո՞նց ասեց, ինքն էլ շարժվում է։ Եկեք շարունակենք լսել այն ամենը, ինչ մեր լրագրողներին պատմում էին ծակքարում։ Ծեցել է, ով կարա իրան ծեցի, կամ ով այդպես համարձակություն ունի, իվան մարդու ծեցի ձեր բարձրացնի։ Իմ երեխաները նայ իր ծոցը պարկում, իր այդ մի ամանից հաց ուտում են, ինքը խնամում, ինքը գրկում, զարմանում, որ ես նույն ընտանիքի հետ հանգիստ մեր համար ապրում եմ։ Մամա ինքսա ոնց որ ծեցել էին, դուրս են կարել, ես իմ հավսոր բաներից եմ խոսում։ Կներեք էլի հաճա, զար անգամ։ Բան չէ։ Հուսարազով յանը զզվում եք իրանից, ես իմի։ Չէ, ինչ եք խոսում։ Նման բան չէ եղ, ասենք թե դու բոյ ընտանիքում լինում ա խոսակցություն, բայց ինչ վերաբերվի, չէ, իմ 25 տարին քեզի բանվության մեջ նա ապրում։ Հացարդակ իմարություն ես կավում մաման։ Ու ինքը թո բարի լինի, գա ապացուցի, որ դες ման է ընդ ընտանիքը։ Կամ մի փոքր փաստ ներկայացնի, փաստ, ես չեմ ասում մեր խոսակցությունները, փաստ ներկայացնի, որ մեր ընտանիքում դες ման է։ Ես ուղղակի զարմանում եմ։ Հայտարարությունը իծեւի բան։ Եթե մեկը ինֆորմացիա է տալիս, թող ինքը բարի լինի, փաստերով ամենի ճապացուցներով ներկայացնող, որ ընդցել եք ամիսի միջ կամ ես ինքը։ Ինքը տանն է ծայրել, ինքը տանն է այն, ինքը ծնողը։ Ո՞վ է իրան ավեկել, ո՞վ է իրան դուրս անել, ո՞վ է իրան ծեցել առավել, ես Ձեր հայրիկի հարաբերությունները մարիկի հետ նորմալ է։ Շատ լավ, շատ ջի։ Նորմալ է, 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 նոր
որովհետև դրանից առաջ ինքը չերկեց, որ խնդիրներ կան, ու չասեց, բայց ամենայնդեպս, եթե հարցը չի երկում, որ վեճեր կա, ուրեմն հաստատ բանը հասած կլինի նաև բռնության։ Ես այնուամենայնիվ տիկին Լարիսայից եմ ուզում վերջնական լսել այդ պատասխանը։ Տեսեք, բոլորը ձեր քույրը հիմա ատամներով փորձում է պայքարել ձեզ համար, բայց մեզ համար կարևոր մի ճշմարտություն մենք դեռ չենք լսել, այոն կամ ոչը։ Հարսի կողմից ձեր հանդեպ բռնություն տեղի է ունենում, թե ոչ։ Ձեզ ծեծում է տիկին Լարիսա, թե ոչ։ Շատ է խոսում է տա խնդիր, այ իմ հիվանդության պատճառով։ Ինչ տեսակ են խոսակցությունները։ Ինչի վրա է խոսում։ Դե ասենք կարողա մի բանից տամ, ասենք չընդունի, ասենք երեխուն գզգելիս չընդունի, խոսում այն։ Իսկ այն վիրավորանքները, որ քիչ առաջ ասում էր մեզ ձեր քույրիկը, իրականում եղել են։ Վիրավորում է, խոսում է, լսում եմ, չեմ ուզում լսել։ Տեսանում ասում էին, որ երեխաներից մեկը ձեր գրկում է քնում ձեզ հետ։ Հա, քնում է, բայց պահկա, որ ինքը ասենք իմ առաջ չի ասում, խոսում է, լսում է, նեղվում է։ Դասենք ամեկ իր խոսակցությունը ինձ համար խնդիր է։ Տիկին Լարիսա, իսկ դուք ինքներդ ձեր փրկությունը ինչի մեջ եք տեսնում եւ տեսնում եք արդյոք, թե ոչ։ Ճիշտ ասած, իմ մոտ ձեզանից գիտեք ինչ ինֆորմացիա է տալիս, որ դուք ոչ մի փրկություն ոնց որ չունենաք։ Ես հիմա, եթե ճիշտ ասեմ, ես ծնող եմ ու հանուն իմ երեխու ես ամեն ինչի պատրաստ եմ, թեկուզ դասում կնեմ, թեկուզ, չէ որ ես ծնող եմ, ես հիմա ոչինչ չեմ ուզում, ինչ որ կա, տունել, տեղնել։ Բայց պարոն եկանան ասես, ստրուկը,
Ծնողը չի կարա ստրուկ լինի։ Հարսը հիշում եք, չէ՞, անդրադարձավ նաև ձեր դստեր հետ ունեցած հարաբերություններին։ Եղել է այդ դեպքը, որ նույնիսկ աղջիկն է հոգնել ձեզանից, ասել գնա։ Չէ, աղջիկը չէ, աղջիկը ուզում է ասել իրավիճակը հաստատենք, հիմա տենց է, մեր ջան, պիտի համակերպվես իրանց, իրանց խոսակցությանը, իրանց հետ։ Հիմա կան ակնհայտ ժխտում։ Էդքիք։ Որ ընտանիքում աղջկա խնդիրներ այս դեպքում արդեն չլինեն։ Դե դեպքում ուրեմն ոչ մի բան չբարձրաձայնեիք, էլ ինչու եք, եթե փորձում եք ինչ-որ լուծում գտնել, գոնե մի ուղղությամբ փորձեք մի ծայրից կծիկը քանդել։ Իրականում ինչ է ուզում տիկին Լարիսան, նա ինչի է այսօր հայտարարում, որ պատրաստ է գիշերելու փողոցում, փորձենք հասկանալ փոքրիկ դադարից հետո ու տարբերակներ առաջարկենք լուծման։ Միացեք, քննարկեք, վերլուծեք, հայտնեք ձեր կարծիքը մեր թողարկումների մասին սոցիալական ցանցերում, Facebook-ի, Twitter-ի և Instagram-ի մեր պաշտոնական էջերում։ Հետևեք մեզ և ծավալեք քննարկումներ։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարի ցանկացած կետից, ձեզ հարմար ժամին։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Խանգարող հետքերի տերն այսօր չի ուզում Բեռլինել սեփական հարազատների համար, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար։ Խնդրեմ տիկինզինը։ Չեմ ուզում հաղորդումը վերածել ինչ-որ հոգեբանական թերապիա այս սեանսի, բայց ասում եմ նրա համար, որ լսեն այն բոլոր մարդիկ, ովքեր երբևէ կառնչվեն այսպիսի խնդրի հետ։ Հիվանդները բաժանվում են երկու մասի. Հիվանդներ, որոնք ընդունում են իրենց հիվանդությունը և թույլ են տալիս, որ հարազատները հոգ տանեն, և հիվանդներ, որոնք չեն ընդունում իրենց հիվանդությունը և անընդհատ շահարկում են այդ հիվանդությունը։ Եվ դա բերում է մի այսպիսի պատկերի, հատկապես տիկին Լարիսայի հիվանդությունը, որ արտաքին սոգական էֆեկտների հետ կապված։ Տեսեք, տիկին Լարիսան բոլորովին հնարավորություն չի տալիս, որ իրեն հոգ տանեն։ Ցանկացած տհաճություն ընտանիքում նա կարող է վերածել իր արատին, իր, և կարծեք թե նա այսօր ուզում է պատժված լինել։ Իր այսպիսի վերաբերմունքով նա փորձում է և իրեն պատժել, և շրջապատին։ Ես հասկանում եմ, որ ընտանիքը բոլորովին նրբանկատ չի, դատապարտում եմ ընտանիքի վերաբերմունքը, և ուզում եմ հասարակության ուշադրությունը հրավիրել այս պահի վրա, բայց դուք էլ, հարգելի տիկին Լարիսա ջան, դուք պատժի արժանի չեք, հասկացեք, ձեր հիվանդությունը արդեն ծնվել և խորացել է խորը վիրավորանքներից և խորը մեղքի զգացումից, այն, որ դուք կլնեք ավելի վատ վիճակում, դա պատիժ չի ձեր համար լինելու, դուք ուզում եք դրանով պատժեք և ձեզ և ձեր ընտանիքին, մի արեք այդ բանը, ստապվեք։ Տիկին Լարիսա, տեսեք, և դուք և ձեր քույրը անդադ շեշտում եք որդին հարսը, բա ուր մնաց ձեր աղջիկը և Փեսան, նրանք բոլոր հավասար պետք է կիսեն ձեր հիվանդությունը, բայց ասեն, որ դուք էլ ճիշտ է ստացել եք բուժումները, բայց այն չեք պահել։ Այստեղ միանշանակ տիկինզինան ասեց, որ ընտանիքի անդամները այդքան էլ հոգատար չեն, որտեվ ես չլսեցի, որ որևէ մեկ անգամ իրանք իր հետ գնային բժշկի, հա, միշտ կինը մենակ է գնացել։ Ինձ էլ իրականում զրույցի առաջին հատվածից հենց այդ հանգամանքը հետաքրքրեց։ Բժշկի բժիշկը անպայման կտար խորհուրդներ հիվանդի խնամքի հետ կապված, և դա շատ կարևոր հարազատներին իմանալ նման հիվանդի հետ ինչպես պետք է խնամել։ Ուղղակի խնդիրը նա է, որ պատճառը տիկնոջից է գալիս, ինչքան ուզում ա մեղադրենք, չի կարող պատահի, որ ընտանիքի բոլոր անդամներ, երեխաներ անգամ այդպիսի վերաբերմունք ունենան ծնողի հանդեպ, եթե ծնողի մեջ ոչ մի խնդիր չկա։ Ամենայն դեպս տիկին Լարիսա, հետո մենք կաշխատենք ձեր հանձնային որակներ և կհասկանանք, տեսնենք, որն է եղել պատճառը, որտեվ այդ պատճառները հաստատ եղել են մինչև հիվանդությունը, ես համոզված եմ դրան, այդ խնդիրները եղել են մինչև ձեր այս որդու ամուսնանալի և խնդիրների առաջացում, այնպես որ ձեզանից պետք է սկսենք։ Տիկին Այրայի գլխով անելը դրա վկայությունն էր։ Տիկին Լարիսա ջան, մի փոքրիկ բան էլ ես ասեմ, ամենաելանելի առաջի հայացքից թվացող սիտուացիայից առնվազն 4 ելք կա։ Եթե դուք նայեք ձեզ կողմից ձախ,
դուք ունեք մի հատ քույր եւ մի հատ էլ քույր ունեք, որը չի եկել։ Բայց դուք ոչ մի անգամ չասեցիք, իմ քրոջ նման մարդ չկա։ Տեսեք դուք ինչ ուժ ունեք, որի վրա կարաք հիմնվեք այդ բոլոր, բայց եթե մարդը ոնց որ բոլոր իմ գոլեգաները միջև ինձ ասեցին, որ մարդը, գիտեք, այն մարդ կարա ծովի կող կլինի եւ ասի ծառավ եմ, նա չխմի, նա չօգտվի այդ ջրից։ Այդ դուք նաեւ դրա մասին մտածեք եւ շատ շնորհակալ եղեք ձեր բարեկամներին։ Հիմա ներկադրությամբ, որ ասում եմ պատճառը, գլխավոր պատճառը ես կարող եմ անկեղծ ասել, որ հարսնա Իրանստան մեջ, որտին չի ծեծում, որտին տանից դուրս չի անում, Իրան այդ օրը ծեծելա ամուսինը հարսը, կարճ ասեմ, որ երկար չտևի, մազերիս քարշ տալով տանից դուրս ա բերե, դրա համար իր մեջքը վերկոտե։ Ես ճիշտ ասում եմ, Մրա ջան, ես պահել ոչինչ չունեմ, 50 տարեկան քուր ունեմ Թազագյուղում, հիմա Ծովասարա կոչում, 1 կիլոմետրից ավելա, իշնում ա Իրան լողացնում ա քույրիկս, նորից հետ ա գնում, ինքն էլ աշխատող մարդ ա, Հրաշ ջան, այդքան ինքը չի հասցնում, հարսը ինչու Իրան չի լողացնում։ Հիմա ուզում եք ասել, որ մինչև հարսի հարս գալը ամեն ինչ իդեալական ա եղել եւ միայն հարսի գալը։ Դե որ ընտանիքում անախորժություն չի լինում, բոլոր ընտանիքներում լինում ա։ Հա, բոլոր տեղեր Իրան տարել ա ամուսինը, դեղերը Ռուսաստանից ուղարկում էր։ Տիկին ջան, բայց ինչի ամուսինը չլողացնի, որ հարսը լողացնի։ Ինչի որդին չլողացնի։ Ես հենց դրա համար եմ ասում, որ մի բան էլ գոնե ինքը ասիրաշ ջան։ Իրա որդին ա։ Հա, հարս ասմա զզվում եմ քեզանից, չեմ լողացնում, մամանի ձերք միտու սրան, ձերք միտու գումարը բերի ինձ տուր, տամ վլաստիմ ձերը պետքա լինի, նստի մի անկյուն, կեփեմ, թափեմ, կուտես, կուտես, չէ դեն սոված էր կմնաս։ Ոչ մի բանի ձերք միտու։ Բայց ինչքան կարելի է։ Մենք չենք արդարացնում են կողմին, սենց թենես տեսեք, եթե ավելի խորանանք, եթե մարդը մի բանից զզվում է, արդեն ինքը խնդիր ունի, վսյո։ Այդ արդեն պետք է դուրս հոգեբանական խնդիրը, որ դիլուծվի։ Բայց հլը դնենք մի կողմ։ Ես իմ ասածը նաև նրանում է, որ ինչու սեփական երեխաները կարող են չանել դա։ Այսինքն այդտեղ մի լուրջ պատճառ կա, չեմ կարծում, որ հարսը, եթե տղայի վրա ազդեց, իսկ իր աղջկա վրա ով ազդեց այդ դեպքում։ Քույրիկս որիշնում իրան լողացնելու։ Հաջորդ անգամ չի գալի, ինչի համար չի գալի, հարսը քրոջս ասի, Սերգեյին Միկին կա, էտի ես եմ։ Խի պետք է ինքը իշնի ստե։ Հետո որ որդի նստում է քույրիկիս կողք, այդ մինուճար տղան ունի, ասում է խիա նստե քո կողքը։ Շարունակությունը չեմ ասեր Աշ ջան։ Խիա նստե քո կողքը։ Եթե ինքը չի ասում, ես այսքան պայքարում եմ իրա համար, ինքը եկե իմ տուն, ասում է ես գնում եմ ծերանոց։ Բացատրում եմ, քուր ջան, ծերանով քեզի հենց էլ տուն չեն տա, որ դու գնաս մնաս։ Որդիս ասում է, մամ, ասում է Իրան, մի ուղարկի ծերանոց, ամոթա, մենք կպահենք։ Ես ինքս կպահեմ, ասում է, թո չգնա ծերանոց, ամոթա։ Ին որդին կպահի իր ընտանիքը, Իրան չպետք է պահի։ Շատ էր, որ ինքը հիվանդ է։ Միթե կարելի է հիվանդ մարդու հետ այդ ձևով արվել։ Ձեր որդուն անպայման ծափահարություններ են ինձ թվում ապետ։ Պարոն Եգանյան, խնդրեմ։ Ես իմ անունի շնորհակալություն եմ հայտնում ձեզ ջերմորեն շրջապատող մարդկանց, որի պակասը կարծեք թե չունեք, բայց հասկանալի է, թե ինչ պատճառներով այն անձինք, որոնք որ պարտավոր են ձեզ ջերմությամբ շրջապատել, այդ մարդիկ ցավոք սրտի ձեր կողքին չեն։ Ինչ վերաբերում է հարս սկեսրայր հարաբերությունների, ցավում եմ, եթե իրականում դա է, ես խորհուրդ եմ տալիս հարսներին եւ տղաներին, ովքեր որ այդ բանի միջադեպի մասնակիցներ են, կարդացեք քթոցը գիրքը եւ տեսեք, թե դրա վերջը որն է։ Եվ եթե ցանկություն ունեք, ու ինչպես դուք այսօր արդեն ասացիք, որ երկու ոտքը մի մաշիկի մեջ դրա դուք ուզում եք գնաք ապաստարան, մենք այդ հարցը եւս կարող ենք մեր գործընկերների հետ լուծել, բայց հիշեք, որ դա լուծում չի, վստահ եմ, որ դուք փոշմանելու եք դրա համար մեկ շաբաթ անց։ Ապաստանի հարցը մենք անպայման կկարողանանք լուծել, խնդրում եմ միայն ծանր ու թեթև արեք երկար եւ որոշում, որ հետ գնա էլի նույն վիճակն ա տունը։ Եթե փոփոխություններ չլինեն այս ամենից հետո, բնականաբար հետ գնալուց նույն տարբերակն է լինելու։ Սա կիսաբաց լուսամուտներն է, ոմանց համար արդարացի, ոմանց համար ոչ, հարթակ ճշմարտության համար։ Մենք պատրաստ ենք խոսելու առանց ճակերտների։ Ձեզ համար, ի օգուտ ձեզ։ 060 50 33 17, այսօր այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։
Կիսաբաց լուսամուտների YouTube-յան ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Մեր ամենաթարմ թողարկումը դիտելու համար սեղմեք այստեղ։ Դեռ բաժանորդագրված չեք մեր ալիքին, ապա սեղմեք այստեղ։ Ցանկանում եք օգնել այն մարդկանց, ովքեր այսօր հյուրընկալվել են իմ ներտաղավարում, այցելեք մեր պաշտոնական կայքը, երակի wfrf.am, սեղմելով այ այստեղ։